Գերմանական Ռոբերտ Բոշ Ստիֆտունգ և հայկական Գալուստ Գուլբեկյան հիմնադրամների ֆինանսավորմամբ Հայաստանում իրականացվող Էկոլաբ ծրագրի 29 մասնակիցներ 2013 թվականի ապրիլի 30-ին ճանաչողական այցով եղան Թեղուտի կառուցվող Լեռնահանքային համալիրի տարածքներում։ Մինչ տարածքներ մուտք գործելը շրջայցի մասնակիցների համար անցկացվեց անվտանգության հրահանգավորում, ապա տրամադրվեցին անվտանգության անհատական պարագաներ։ Շրջայցի մասնակիցներն այցելեցին ապագա պոչանքային տնտեսության հարստացուցիչ ֆաբրիկայի շինարարության, բացահանքի և լցակույտային տնտեսության կառուցման վայրեր։ Վալեքս խմբի ընկերությունների մամուլի խոսնակ Վահրամ Ավաքյանի տեղեկացմամբ շուրջ 20 տարի տևած աշխատանքների արդյունքում 1991 թվականին Խորհրդային Միության Պաշարների Պետական Հանձնաժողովի կողմից հաստատվել է շուրջ 450 միլիոն տոննա հանքաքարի, 0.355% պղնձի, 0.22% մոլիբդենի պարունակությամբ։ Այս ամբարտակի միջոցով առաջանում է սկզբնական ծավալ պոչանքները տեղակայելու համար։ Հանքարդ ունաբերության ընթացքում առաջացող պոչանքների պատշաճ պահեստավորման համար կարևորագույն նախապայման է արտադրական ջրերի մեկուսացումը շրջակա ջրային միջավայրից։ Թեղուտի Լեռնահանքային համալիրում նախատեսված է արտադրական ջրերի փակ շրջանառության համակարգ, որը շրջակա ջրային միջավայր դրանց արտահոսքերի վտանգը հասցնում է նվազագույնի։ Խնդրի այսպիսի լուծումը նաև համահունչ է բնապահպանական տեսանկյունից աշխարհի առավել առաջադեմ հանքարդյունաբերական պրակտիկային։ Այսինքն գալու է պոչանքի զանգվածը կուտակվի նախնական այս ամբարտակի շնորհիվ առաջացած ծավալում, պինդ զանգվածը գրավիտացիայի ազդեցության տակ նստում է պոչամբարի հատակին, առաջացած պարզվածքը հատուկ կոլեկտորների միջոցով անցնում է պարզեցման ավազան։ Պարզեցման ավազանից, որը ներքևում է, պարզեցման ավազանից պոմպերով նորից մղվում է դեպի ֆաբրիկա, նորից մտցվելով արտադրական ցիկը։ Շրջայցի մասնակիցների այցելության հաջորդ կանգառը Շնող գետի խառատանոց վտակից զորում էր։ Մենք հանքարդյունաբերական գործունեություն իրականացնելիս ունենք շրջակա միջավայրի անվտանգությունն ապահովելու տեսանկյունից հետևյալ խնդիրները. շրջակա ջրային միջավայրի անվտանգության ապահովում, շրջակա կենտանական միջավայրի անվտանգության ապահովում, բուսական միջավայրի անվտանգության ապահովում, օդային միջավայրի անվտանգության ապահովում եւ այլն, այ այսպես շրջակա միջավայրը դիտարկելով որպես համակարգ առանձին տարերի անվտանգության ապահովման ուղղությամբ միջոցառումներ։ Հիմա շրջակա ջրային միջավայրի անվտանգության ապահովման առանցքային կետը սա է։ Հանքավայրի հաստատված պաշարներից եւ նախատեսվող տարեկան արդյունահանման ծավալներից դատելով ծրագիրը կարող է տևել մինչեւ 70 տարի։ Այդ ընթացքում աշխատանքների իրականացման համար անհրաժեշտ անտառհատումների գումարային մակերեսը կազմում է 357 հեկտար։ Շրջայցի մասնակիցներին ասաց Վալեքս խմբի ընկերությունների մամուլի խոսնակը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով այդ մակերեսով հատումների համար ստացվել է պաշտոնական թույլտվություն։ Չնայած օրինական հատումների դեպքում հատված անտառի դիմաց որևէ փոխհատուցման պահանջօրենքով նախատեսված չէ, այնուամենայնիվ հասարակական կազմակերպությունների տարբեր շահագրգիռ կողմերի հետ քննարկումների արդյունքում ընկերությունը մշակել է եւ այսօր արդեն կյանքի է կոչում անտառային ֆոնդին հասցվող վնասի փոխհատուցման ծրագիր։ Յուրաքանչյուր 1 հեկտար հատված անտառի դիմաց ըստ ծրագրի նույն ժամանակահատվածում իրականացվում է 2 հեկտար անտառապատում։ Մինչ օրս ըստ ընկերության տվյալների հատվել է շուրջ 120 հեկտար, անտառապատվել են շուրջ 300 հեկտար գումարային մակերեսով տարածքներ Թեղուտ, Շնող, Արջուտ, Օձուն, Լեռնահովի համայնքների տարածքներում եւ այլն։ Շրջայցի մասնակիցներն այցելեցին նաեւ ընկերության տարածքում առկա պատմամշակութային հուշարձաններ։ Այստեղ հետազոտություններ իրականացրած Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի հնագիտական արշավախմբի ղեկավար Սուրեն Հոբոսյանը մասնակիցների ներկայացրեց հուշարձանների հետազոտության արդյունքում ստացված տեղեկատվությունը, պատասխանեց այցելուների հարցերին։ We came here for doing a seminar on sustainable development. Քանի որ մասնակցում եմ Վանաձորում տեղի ունեցող Էկոլաբ ծրագրին եւ այն հիմնված է կայուն զարգացման թեմայի վրա, որն իր մեջ ներառում է 4 ասպեկտ՝ տնտեսական, սոցիալական, մշակութային եւ բնապահպանական։ Հենց դրա համար մենք այցելեցինք Թեղուտի հանքավայր, որը իրենից ներկայացնում է կայուն տնտեսական զարգացման ասպեկտ եւ լսելով քաղաքացիական ակտիվիստների կողմից բարձրացած խնդիրները, շատ հետաքրքիր էր տեսնել եւ լսել հանքարդյունաբերությունում աշխատող մարդկանց բնակիչների կարծիքը, ինչպես նաև ընկերության կողմից նկատառումներ, թե ինչպես են նրանք կոմպենսացնում բնությանը տրվող վնասները։
աշխատել ենք Հայաստանի ամբողջ մարզերից, ինչպես նաև Ղարաբաղից ներգրավել ունենալ մասնակիցներ, որոնք ամբողջ տարի, ամբողջ 2013 թվականը նույն մասնակիցների հետ աշխատելու են տարբեր ամիսների, եւ նպատակը այն է, ուրեմն, հասցնել կայուն զարգացման գաղափարը երիտասարդներին եւ այնպես անել, որ երիտասարդների մոտ ծնված գաղափարներից ծնվեն ծրագրեր եւ իրականացվեն նույնիսկ մասնակիցների կողմից։ Առաջին անգամ էի հանքում տպավորված էի ծավալուն աշխատանքներով, որոնք այստեղ կատարվում են, տպավորված էի նաև իհարկե չէ եղել թեղուտում բնությունով, եւ երևի թե առաջին ցինց երազանքի պես բան ծնվեց, որ այո, ինչքան էլ տնտեսական զարգացման խնդիր կա եւ միգուցե նաեւ ողջունելիա, որ տնտեսական զարգացմանը խթանում է այս գործընթացը, բայց անպայման պահպանվեն այն բնության արժեքները եւ այն հարստությունը, որ այսօր կա այստեղ ու ես տեսա։ Տարածքներում շրջայցն ավարտելուց հետո կազմակերպվեց քննարկում Թեղուտ Փակբաժնետ իրական ընկերության գրասենյակի խորհրդակցությունների սրահում։ Այստեղ ապագա համալիրի հիմնական օղակների աշխատանքը մասնակիցներին ներկայացվեց նաև եռաչափ անիմացիոն սխեմաների միջոցով։ Պատերազմում են մետաղական գնդեր եւ ջուր որոշակի քանակությամբ։ Էսել դες ներկայացվեց։ Այս են մեծ 10 մետր դրամագրից ավելի չափսեր ունեցող, 10 մետրից ավելի երկարություն ունեցող աղացն է, որի մասին ես ասացի։ Հանկարծ գնալով փոքրանում է։ Տեսեք, այստեղ հատուկ ֆիլտրա դրած 16 մմ-ից մեծ է, եթե ձեզ վերևն է դարձրած։ Փոփոխիչով վերադառնում է աղաց։ Այսօր բայց էքսկուրսիայում, որ այդ տանը ստարակ համբերությամբ ես լսեցիք մեզ պատասխանեցիք, ընդանուր մեր բոլորի անունից ասում եմ շնորհակալություն, եւ ես ամեն ես ընդունելության համար, ես հյուրասիրության համար ես ասում եմ շնորհակալություն։ Ես չէի պատկերացրել, որ թեղուտի բնությունը այսքան հրաշալի է, եւ ականատես եղա ու հիացա թեղուտի բնությամբ։ Իհարկե ցավալի է, որ հենց այսպիսի բնություն ունեցող տարածքում է հանք լինում, և հույսում եմ, որ հնարավորին չափ բնությունը չի վնասի։